Հետևիր սրտիդ ձայնին, այն քեզ ուզում է տանել անհայտ հեռուներ, վայելիր աշխարհի չքնաղ քաղաքներն ու արևոտ լողափերը նոր զգացողություններով, նոր համերով։ 2026-ը թող լինի հույսերի, մոտիվացիայի, նպատակների իրագործման տարի։ Եվ հիշեք, ամեն ինչ սկսվում է մեկ որոշումից։ Նոր տարին գալիս է նոր հնարավորություններով ու արկածներով։ Քո հաջորդ արկածը մեկ թռիչքի հեռավորության վրա է։ Travel with M 095 89 20 48 Բարև ձեզ հարգելի հեռուստատողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես ես զրուցել եմ Հայոց աշխարհաժողով շարժման անդամ Էդգար Մակարյանի հետ, շնորհակալ եմ պարոն Մակարյան հրավերն համար։ Ընտրական ցիկլը ավարտվեց, Սահմանադրական դատարանի որոշումն էլ եղավ, ընդդիմությունը հայտարարեց, որ մանդատները վերցնում է, ինչպես է գնահատում ես ընտրական ամբողջ process-ը, հասարակության ակտիվությունը, քաղաքական ուժերի դիրքավորումը եւ ստացած ձայները, ինչպես նաեւ ինչպիսի իրադարձություններ եք ակնկալում այս ամենից հետո խնդրեմ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ուրեմն եկեք բնութագրենք ընդհանուր առմամբ, թե ինչ տեղի ունեցավ եւ հետեւաբար այս փակուղային իրավիճակը, որում հայտնվել է քաղաքական դաշտը, ոչ միայն ընդդիմությունը, ընդհանրապես քաղաքական դաշտը Հայաստանում, ինչպիսի ճանապարհներ ունի հաղթահարելու համար։ Ուրեմն որտեղ հիմնական փակուղային պես փիլիսոփայությունը, տրամաբանությունը, որ քաղաքական դաշտում, հատկապես ընդդիմադիր դաշտը, ուներ հետևյալ փիլիսոփայությունը եւ տրամաբանությունը իր քաղաքական գործունեության, որ այս ծայրագույն իրավիճակը, որում հայտնվել է Հայաստանի Հանրապետությունը եւ հայոց ազգը, մեղավորը մեկ անձ է եւ խնդիրը լուծելու համար պետք է փոխել այդ մեկ անձին։ Հետևաբար, եթե այդ մեկ անձը չէ, հետևաբար մեզանից յուրաքանչյուր մեկը, որտեղ մենք ավելի լավն ենք, քան նա, մենք ավելին կարող ենք անել, քան նա, եւ այս տրամաբանության մեջ մենք ենք գալու, որ ձեզ փրկենք։ Եվ հիմա գալիս է հունիսի 7-ը, բանից պարզվում է, որ այդ փրկչական միսիան, առաքելությունը չի կայանում։ Եվ հաջորդ հարցը այդ տրամաբանության մեջ, ապա որտեղ է երաշխիքը, որ դուք ավելի լավն եք, ինչև այս, բոլոր ժամանակում, քան հենց ինքը, այս բոլոր, այսպես արհավիրքների պատճառ, որտեղ դրա երաշխիքը, որ նա կարող է տեսնել, որ երաշխիք էլ չկա, բացի այն, որ ինքնահռչակ են, որ մենք ավելի լավն ենք, որտեղ ամբողջ տրամաբանությունը կառուցվում է դրա վրա։ Իսկ ինչ ենք ասում մենք, լավ, բացի այդպիսի կեղծ երկընտրանքից, որ մեզ ընտրեք, որտեղ մենք ենք լավ, որտեղ մենք ենք ձեզ փրկելու, ուրիշ գաղափարական հայեցակարգային ինչ առաջարկ կա քաղաքական դաշտում։ Այս առումով պետք է ասենք, որ 30 տարվա մեջ չի եղել, վերջի ընտրություններին առավել եւս չկար, տրամաբանությունը նորից եմ կրկնում, նա ավելի վատն է, մենք ավելի լավն ենք, որտեղ երաշխիքներ, ինչպես ասում եմ, չկա։ Հետևաբար մենք առաջարկում ենք եւ շարունակում էինք առաջարկել նաեւ այսօր, որ ինչ հայտ եք ներկայացնում ապագայի, այսինքն 3 կարևորագույն հարցադրում, ապագայի ինչպիսի տեսլական ունեք, ինչպիսի հայեցակարգային փիլիսոփայական ձևակերպումներով եք այդ ներկայացնում այդ ամբողջությունը եւ ինչպիսի ռազմավարական ծրագրերով եք ուզելու դա իրականացնեք, որը հիմնարար պետք է պատասխանի 3 կարևորագույն հարցի. ով է հայը, ինչպես ասում են 21-րդ դարում 3-րդ հազարամյակում, ինչպիսի հասարակական հարաբերություններ պետք է կառուցեն այդպիսի հայերը կամ Հայաստանի ազգաբնակչությունը եւ արդյունքում ինչպիսի պետականակարգություն պետք է ձևավորվի։ Ինչ ենք այս կարևոր հարցերը առաջ քաշում, որտեղ այս 3 կարևորագույն հարցերը սահմանում են եւ պատասխանում են 2 այլ կարևորագույն հարցի՝ նպատակ եւ իմաստ։ Այսինքն ինչ նպատակով եւ իմաստով է ապրում մեկ անհատականություն հայ մարդը, ինչ նպատակով եւ իմաստով է ապրում հայությունը որպես ամբողջություն ազգ, եւ ինչ նպատակով եւ իմաստով է ապրում այդ մարդկանցով, այդ հասարակությամբ ձևավորված պետական կառույցը։ Այս հիմնարար հարցերը բերում են այդ նպատակի եւ իմաստի գաղափարին։ Ինչու է սա կարևոր։ Որտեւ եթե մենք հանկարծ քննենք մեր այս 30-ամյա ընթացքը եւ վերջում էլ գանք հանգենք ձեր ասած հունիսի 7 եւ դրանից հետո այս փակուղային իրավիճակում, ինքը հուշում է ընդհանրապես մեկ բան, որ այն պետականակարգությունը, որ դուք կառուցեցիք 30 տարիների ընթացքում, չունի խորքային նպատակ եւ իմաստ, որտեւ դա ամբողջությամբ արևմտյան շաբլոնների վրա կառուցված էր։ Եթե ավելի խորքը գնանք, կտեսնենք, այն կառուցված էր արևմտյան շաբլոնների վրա, որպեսզի ստանան նեո-գաղութային իրականություն Հայաստանի Հանրապետության տեսքով։ Այսինքն ասել, որ մենք ավելի լավն ենք, քան այն մարդը, ով այս ամեն ինչի պատճառն է, նշանակում է դուրս չգալ այդ նեո-գաղութային Հայաստանի Հանրապետության տրամաբանությունից։ Լավ, ձեզանից յուրաքանչյուր մեկը, որ եկավ իշխանության,
ինչ է անելու, որ մենք հաղթահարենք այն ինչ մեզ պարտադրված է 30 տարիների ընթացքում որպես նեոգաղութային հասարակություն եւ պետականություն։ Հիմնարար հարցն այստեղ է եւ հիմա դրա համար մենք ասում ենք խնդիրը ոչ թե իշխանափոխության մեջ է, ինքնանպատակ, իշխանափոխություն, հանուն իշխանափոխության, այլ ասում ենք բարձրագույն նպատակի մեջ է, ինչպիսի նոր հասարակարգ ձևավորելու եւ դրա արդյունքում ինչպիսի նոր պետականակարգություն ձևավորելու մեջ։ Այսինքն սա հիմնարար խնդիր է, որը առաջ են քաշում մենք։ Ձեր ասածից ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը մնա, միջև տեսնենք ինչպիսի հասարակարգ ենք ստեղծում։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Ընդհակառակ մենք ասում ենք, որ ձեր քաղաքական պայքարը, որ այդ mainstream կոչվածը ամբողջությամբ նույն տրամաբանության մեջ է, ինչը բերել է Նիկոլին։ Դուք ուզում եք ընդդիմադիր եղեք, ուզում եք աջակից եղեք, ինչ ուզում եք, դուք նույն հունի մեջ եք։ Դուք ծառայում եք նույն նպատակին, նույն այս պետականակարգությանը, որը նորից եմ կրկնում, ստեղծված է որպես նեոգաղութային համակարգ։ Մենք ասում ենք այդ mainstream-ից, այդ տրամաբանությունից դուրս ինչ նոր տրամաբանություն ունեք, որի արդյունքում կձևավորեք այն քաղաքական հոսանքը, որը կարող կլինի հաղթելու մեզ պարտադրված 30-ամյա այս կեղծ ընթացքին։ Եվ ունենք դրա առաջարկ, ոչ թե մենք ասում ենք տենց ապրիորի եկեք նստենք ու մտածենք, ավելին մենք դա առաջարկում ենք։ Այդպիսի նոր պետականակարգություն, այդպիսի նոր հասարակական հարաբերություններ, նոր հայի կերպարով, այսինքն հայի նոր կյանքի նոր իմաստով, նոր փիլիսոփայությամբ եւ նոր նպատակով։ Իսկ մենք ասում ենք, ինչու է մեռնում Հայաստանի Հանրապետությունը որպես այդպիսին, որտեղ մեռնում է հանրապետականակարգությունները իրենց 200-300-ամյա պատմությամբ։ Ինչու են նրանք մահանում, որտեղ այն ինչի վրա նրանք կառուցված են, դրանք են փլվում։ Եկեք նայենք սահմանադրություն, իրավունքներ, ժողովրդավարություն, ընտրություններ, այդ ամենը ինչ եւ այլ քաղաքացիական հասարակություն, քաղաքացիական պայմանագիր, ինչը 200-300-ամյա պետականակարգությունների հիմքն է, Հայաստանի Հանրապետությունում եւ նաեւ ողջ աշխարհում Հայաստանի ամբողջ դրա փոքր մոդելը ցույց է, որ դա փլուզվում է։ Եվ նաեւ ինչու է խորքի մեջ փլուզում, ավելի խորքային պատճառ կա, որովհետեւ այս ամենը իր ժամանակի, այսինքն 200-300 տարվա վաղեմության մեջ, որ ձևավորեց նոր կապիտալիստական հասարակարգը, նոր կապիտալիստական հասարակարգը բերեց իր հանրապետականակարգությունները եւ այլն, այս ամբողջը ուներ իր խորքի մեջ ավելի հիմնավոր պատճառ, որը հոգեվոր էր եւ որը աստվածամերժություն էր։ Այսինքն, եթե հիմա նորից վերադառնամ իմաստ, նպատակ բանաձևին, ինչ էր այդ աստվածամերժությունը իրանից բերելու։ Այսինքն մարդու կյանքի իմաստը ոչ թե վեհ գաղափարն է, վեհ իդեալն է, որի համար պետք է ապրի մարդ, այլ ընդհանրապես ապրել ապրելու համար։ Որից հետո դուրս է գալի ապրել, ուտել, որպեսզի ապրես։ Հետո դա նենգա փոխվում է։ Ապրիր, որ ուտես։ Հետո ապրիր, որովհետև լիք հաճույքներ կա, այսինքն գեդոնիստական, այսինքն նենգա փոխվելով նպատակներ, վերջում քեզ բերում են հաճույքամոլությամբ ապրող մի արարածի, որից հետո սպառողական էակը մի քայլ է, որից հետո ստերկացվող հասարակությունը արդեն կես քայլ է։ Ինչին մենք գնում ենք։ Հիմա մենք ասում ենք, պետք է փոխվի մարդու կյանքի հանդեպ ունեցած պատկերացումները, նպատակները եւ իմաստները։ Եվ մենք առաջ ենք քաշում հոգեվոր մարդու գաղափարը։ Քանի դեռ իշխանություն չունեք, դուք չեք կարողանա փոխել դա։ Իշխանության խնդիրը չէ։ Եկեք, հիմա նայեք, չողեք։ Հասարակությունը ինչ որ տրամադրություններով է առաջնորդվում։ Այո, Համաձայն եք։ այդ տրամադրությունները ովքեր են ստեղծում։ Հիմա գալիս ենք դրան։ Ուրեմն, եթե նորից գնանք կապիտալիստական հասարակարգին, կապիտալիստական հասարակարգում էլ տեղի ունեցավ երկարաժամկետ խմորումներ, որի արդյունքում ձևավորեցին քաղաքացին, քաղաքացիական գիտակցություն, քաղաքացիական միտք, իրավունքներ, ազատություններ, որը բերեց հին միապետական կարգերի ճորտատիրական հասարակարգի փլուզմանը։ Ինքը ապրիորի չեկավ իշխանության, ինքը իր հասարակական պլատֆորմը ստեղծեց եւ այդ հասարակական պլատֆորմի արդյունքում տեղի ունեցավ այդ փոփոխությունը։ Հիմա մենք ասում ենք, դուք համաշխարհային process եք պատկերացնում։ Այո, համաշխարհային process։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում էլ պետք է տեղի ունենա այն համաշխարհային process, ինչին գնում է այդ մոլորակը դրա, որտեղ մարդը, մարդկությունը պետք է մեկ քայլ ինքն իրեն գերազանցի, ինքը պետք է հասնի, ոչ միայն ինքը քաղաքական էակ է, ոչ միայն սոցիալական էակ է, ոչ միայն բանական էակ է, ոչ միայն կենսաբանական էակ է, այլ այդ ամենով հանդերձ եւ այդ ամենից վեր, ամենից առաջ հոգեվոր էակ է։ Այսինքն ինչ է սա տալու։ Հիմա չթվա որ սա վերացական խոսք է։ Հիմա ես կբերեմ այն խիստ քաղաքական բովանդակության մեջ եւ կբերեմ ձեր ասած իշխանափոխության նույնիսկ զարգացումների, որի արդյունքում ձեր ասած արդեն եւ կլինի իշխանությունը եւ կլինի դրա արդյունքում նոր հասարակարգ եւ պետականություն ձևավորվելու գործընթացներ։ Ինչ նկատի ունեմ։ Հիմա գամ կարևորի, այսքանն ասելուց հետո որպես հոգեոր էակի բարձրագույն այսպես նպատակ եւ իդեալ։ Նայեք, հիմա մեր հասարակությունը ավետարանյան խոսքով ասած տիպիկ բնութագրումն է, որ ասում է ինքն իր մեջ բաժանված
պետությունը, տերությունը կքանդվի, քաղաքը կկործանվի, տունն էլ կանգուն չի մնա։ Մեր հասարակությունը 1000 ու մի կտորների տարաբաժանված է, եւ այդպիսի հասարակության պետականության վախճանաբանությունը միայն փլուզումն է, փլատակն է, կործանումն է, այլ տարբերակ չկա։ Հաղթահարել այդ ամեն ինչը քաղաքական ալգորիթմներով, այսինքն ես ավելի լավն եմ, քան մյուսը, որ ես կգամ կփրկեմ ձեզ, չի աշխատելու, եւ հունիսի 7-ի ընտրությունը թամնա դրա վառապացույցն էր, որ այդ մոդելով նախախնամությունն էլ ասում, ձեզ լուծում չեմ տալու, որտեղ ձեզանից ոչ մեկը նրանից լավը չէ, եւ դուք չեք լուծումը, եւ ես դրա համար չեմ նաեւ նրան բերել, որ ձեզ ապտակելով ցույց տամ, որ այդտեղ լուծում չկա։ Հետևաբար լուծումը նախախնամությունն ասում է ինձ վերադառնալու մեջ, այսինքն ձեր կյանքի իմաստի փոփոխության մեջ է, ոչ թե ապրեք ուտելու համար, այլ ապրեք հանուն ավելի վեհ գաղափար, իսկ վեհ գաղափարը տվյալ դեպքում ձեր հոգի ներաշխարհում ապրող աստվածային ներկայությունն է, իսկ հոգևոր էակի գաղափարն է։ Իսկ հոգևոր էակի գաղափարը որտեղ է գալիս եւ որտեղ է քաղաքական գործընթացի մեջ հաղթարում։ Ինքն ասում է լավ, եթե քաղաքական ալգորիթմները լուծում չունեն, բա որտեղ է լուծումը գտնելու։ Բաժանված հասարակության մեջ, որտեղ ենթադրենք, ընդունենք, որ 730,000 իշխանական էր, 500,000 հակաիշխանական էր, չգիտեմ, միլիոնից ավել էր, ոչ մեկին չէր քվեարկում եւ այլն։ Այսինքն այս տարաբաժանվածության մեջ եւ խորացել է ատելությունը, եւ խորացել է թշնամանքը, եւ դավաճանությունը դարձել է տոտալ դրսևորում, եւ տգիտությունը դարձել է սոցիալ հասարակական կյանքի վարքագիծ եւ փիլիսոփայություն եւ կենսակերպ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդտեղ միթե կարող ես դու նորից ատելությամբ, նորից թշնամանքով, նորից հայույախոսությամբ հաղթել այն, ինչը այս իշխանությունների գործիքակազմն է։ Նախախնամությունն ասում է այդ գործիքակազմերով դու չես հաղթելու։ Ինչու՞։ Դու ասում ես հենց ձեր ասած Նիկոլը եւ նիկոլիզմը բացահայտ ձեր ախտորոշումն է եւ ձեր հիվանդությունը։ Կրկնենք, իր ատելությամբ, իր չարությամբ, իր նենգությամբ, իր ստորությամբ, իր խարդախությամբ, իր դավաճանությամբ, իր տգիտությամբ մարդկային բոլոր արատները խտացված մեկ մարդու եւ մեկ խմբակի մեջ դարձել է հասարակական կյանքի վարակ եւ ասում է հիմա ահա ձեր հիվանդությունը եւ բուժեք։ Դու ասում ես ես հիմա իրան կբուժեմ նորից ատելությամբ, նորից չար։ Ներողություն, դրա մասին չէր խոսքը։ Հիմա տեսեք, թույլ տվեք հարցս օրինակով ձևակերպեմ, քանի որ հիվանդության օրինակ վերեցիք։ Հիվանդությունն ախտորոշված է։ Հայտնի է ինչ հիվանդություն եւ հայտնի է բուժումը, որը ասենք ձեր դեպքում դուք ասում եք, որն է բուժումը։ Բայց կա դեղաչափ։ Ես դեղաչափի մասին եմ խոսում։ Ասում այդ բուժումը, որ դուք պատկերացնում եք, եթե ենթադրենք հիվանդության բուժման համար հարկավոր է 100 միլի դեղաչափ, որ հիվանդություն այդ պայքարի խոսքով օրգանիզմից հանի այդ թույնը։ Դուք ունեք ընդամենը ասենք 0.5 միլի։ Ասածը սրա մասին է, երբ որ դուք չունեք իշխանություն եւ չունեք հանրային տրամադրությունները փոփոխող գործիքներ, այն է լայն տարածում ունեցող մեդիաներ։ Այդ դեղաչափը լինելու է 0.5 միլի, բայց հիվանդություն հաղթահարման համար պետք է 100 միլի։ Օրինակը շատ ճիշտ է, շատ տիպիկ, 0.5 միլին ձեր դեմ նստած է։ Մենք խոսում ենք 100 միլիի մասին։ 100 միլին գնացել է ուզում է Նիկոլին փոխի ատելությամբ, չարությամբ, խարդախությամբ։ Հասկացանք դա։ Հիմա խնդիրը, այսինքն խնդիրը այդ 0.5 միլին, այսինքն ինչի մասին խոսում եմ հիմա այս տաղավարում ձեզ հետ, ինչպես անենք, որ նախ եւ առաջ 0.5-ը դառնա 0.10, 0.10-ը 20, այդպես շարունակ մինչև 100, մինչև 500,000 գոնե, որ հետո շարունակաբար նաև բուժի մնացած 3 միլիոնից։ Սկզբից այն 730,000-ն հետո այդպես։ Այսինքն խնդիրը այս 0.5 միլին, որ այսօր բարձրաձայնվում է այս տաղավարում, դառնա իմ ասած այն մեյնսթրիմը, նոր նպատակը, նոր հունը, որը այլընտրանք է լինելու այն մեյնսթրիմ, որը մեզ պարտադրված է եւ որի մեջ շփախում են մեզ։ Մեյնսթրիմ ի՞նչ է նշանակում։ Հիմնական ուղի։ Հիմնական ուղին, այսինքն մեզ ո՞նց է այդ հիմնական ուղին դառնում։ Հիմա գալիս ենք մարդկանց գլուխներին ով հասանելություն ունի, որ այդ թեման մեյնսթրիմ դառնա։ Հիմա գալիս ենք։ Ինձ թվում է հենց հունիսի 7-ը դրա համար էր տրված մեզ, որպեսզի այն մտադրությունները կամ ինչպես ասած այն փիլիսոփայությունը, որ մենք ավելի լավն ենք, քան Նիկոլը, մենք փրկիչ ենք գալու ենք փրկենք ձեզ, եւ կա ընդհանրապես քաղաքական մաթեմատիկա նախընտրական, որ մենք հաշվում ենք 3 միլիոն, չգիտեմ 2.5 միլիոն, միլիոնի կեսնեկան, այդ քաղաքական մաթեմատիկայով անում անցնում են, հասկանում են, որ կա ավելի քաղաքական աճպարարություն իշխանական, որ կարող է ձեր բոլոր հաշվարկները ջրի գնա, այդ մարդիկ պետք է նստեն, իրանք իրենց հաշվետու ունեն։ Հիմա որ ասում եք մանդատները, իրենք գնացել մանդատ վերցնելու, իրենք հաշվ են տալիս։ Այդ նպատակը ո՞րն է մանդատ վերցնելու։ Եվ այդ տարրական հարցին պատասխան չունեն։
ամիս ու կես չեն կարող պատասխանել, իրենք մանդատ ինչի համար են վերցում, որտեղ իրանց համար դա ինքնանպատակ չէ, իշխանափոխության, որը տեղի չի ունեցել։ Եթե տեղի չունեցել, ինչի համար են վերցնում։ Այսինքն այս փակուղին նրա համար է, որ իրանք այդ mainstream-ից հասկանան, որ լուծում չկա քաղաքական ալգորիթմերի մեջ։ Տեղափոխվեն այս իմ ասած 0.5 միտր ասած 0.5 միլիգրամանոց օղու մեջ, որպեսզի այն դառնա 100 միլիգրամ, ինչպես դուք եք ասում։ Իսկ դրա պոտենցիալը կա, որ դառնա 100 միլիգրամ։ Հիմա գնանք առաջ, որտեղ է դա դառնալու։ Նորից եմ ասում, ոչ թե հակառակ էլ նույն ձև ատելություն, չարություն բորբոքելով, այլ իմ ասած հոգևոր այդ էակի գաղափարի շուրջ ոնց է տեղի ունենալու դա։ Մենք ասում ենք նոր հասարակարգը եւ նոր պետականակարգությունը պետք է հիմնված լինի արդարության վրա։ Իսկ մենք ասում ենք չկա աշխարհում տիեզերքում արդարություն, բացի մեկ սկզբունքից՝ ընտանեկան հարաբերություններից։ Ընտանեկան հարաբերություններն էլ հնարավոր է հայոց ազգի մեջ հոգևոր եղբայրության սկզբունքի վրա։ Այսինքն նորից եմ կրկնում, այս հասարակարգը, որը ուներ կապիտալիստական հիմքի վրա ստեղծված մարդը մարդուն գայլ է սկզբունքի վրա, որը բերեց հասցրեց թշնամանքի, այսօր այև ատելության, այդ բանաձևը պետք է փոխվի հոգևոր մարդու փիլիսոփայության, որտեղ մարդը մարդուն հոգևոր եղբայր է։ Եվ այստեղ ինչն է առաջնային, այդ բանաձևը կրում է ընդամենը Հայաստանի Հանրապետություն եւ հայոց ազգի ողջ պատմության ընթացքում, հատկապես 1700-200 ամյա մեջ, հայոց առաքելական եկեղեցի, որն է մեր բանաձևը։ Մենք ասում ենք, երբ որ մենք ժամանակին խոսում ենք, որ եկեղեցին որոշակի դերակատարություն, հիմնարար դերակատարություն պետք է ունենա նոր պետականակարգության ստեղծման մեջ, մեզ այսպես 0.5 միլիգրամի տարբերակով էլ այդպես մնում ենք, չէինք կարողանում հաղթարել, որտեղ այդ ձեր ասած մնացած 99.05 ամբողջը մեր դեմ խոսում էր, թե իրանք քաղաքական պետք է լուծում գտնեն, որը հենց էլ չգտնան։ Հիմա մենք վերջում էլ որ տեսան մենք ճիշտ ենք որոշակի առումով ասում, որ հոգևորը պետք է խառնվի, որտեղ խնդիրը հոգևոր վերափոխության մեջ է, գնացին եկեղեցականների պոչը բռնելու, բայց նորից իրանց ուղիղ չկարողացավ հասկանալ, ոչ թե եկեղեցականներին պետք է բերեն քաղաքականության մեջ, դրանով նրանց վարկաբեկեն եւ փչացնեն եւ հարվածի տակ դնեն, այլ խնդիրը մենք ուրիշ տեղ ենք ձևակերպում, հոգևոր իշխանությունը պետք է պատվեր իջեցնի, ինքը որտեղ է պատվեր իջած, ասում է ձեր սարքած քաղաքական բովանդակությամբ եւ քաղաքական ինքնության վրա հիմնված եւ հետեւաբար իշխանություն ասելով ինչ նկատի ունեք։ Հոգևոր իշխանությունը ով տալիս է կյանքի հոգևոր պատկերը, հոգևոր նպատակը եւ իմաստը։ Մեր հայոց առաքելական 1700-ամյա եկեղեցին մարդկանց մասին չէ խոսքը, առաքելության մասին է խոսքը։ Այսօր X մարդը ով է եկեղեցու անունից այդ պատվերը տալուց։ Առաջնահերթ դրա բարոյական, դրա նույնիսկ բոլոր իրավասություններով լեգիտիմության եւ այլ ունի հայոց վեհապարը հատկապես իր վերջին 1 տարյա հալածանքներից հետո։ Ինչու՞, որովհետեւ այն ինչ խոսում եմ ես հոգևոր եղբայրության մասին, հոգևոր եղբայրությունը նախ եւ առաջ իր մեջ ենթադրում է սեր, ներողամտություն, հանդուրժողականություն, երկայնամտություն եւ այլ շատ դրական առաքինություններ, որը վեհապարը այս 1 տարվա ընթացքում վեհապարին եւ հայրապետին վայել վեհանձնությամբ եւ բարձրությամբ կարողացավ տանել, ներելով որոշակի բոլոր ոտնձգությունները իր անձի եւ եկեղեցու հանդեպ եւ նույնիսկ այն տիրադավների ներկայությունը, որոնք իր հանդեպ նորից ոտնձգություն արեցին կամ այսպես ասած դավաճանեցին։ Խնդիրն այստեղ որտեղ իր համար, որտեղ Աստծո համար էլ անառակ որդին որդի է, նվիրյալ որդին որդի է եւ հայրաբարն միևնույն ժամանակ որդեաբար, որ հայրաբար են մոտենում, որ իր որդիներին այդ տիրադավներին եւ մյուս սրբազաններին, ովքեր իր համար կյանք տալու աստիճան պայքարի բարտիկ են։ Այսինքն հայոց առաքելական եկեղեցին իդեմ կաթողիկոսի վեհապարի կարող է այդ հայտը ներկայացնել։ Ինչ իմաստով, որ այն քաղաքական բովանդակությունների մեջ, ինչպես մենք քաղաքական ինքնություն, որի արդյունքում քաղաքացիական հասարակություն եւ այլն, դուք ուզում եք կառուցեիք Հայաստանի Հանրապետություն, ձախողեցիք 30-35 տարվա մեջ։ Հիմա ինձ պետք է հոգևոր բովանդակության մեջ Քրիստոսի տեզերական ժայռի վրա կառուցվող պետականակարգության մոդել, այսինքն պատվիրատու է դառնում եւ հիշեցնում է քաղաքական հասարակական կյանք, ով է ունակ այդպիսի մակետ դնելու, ով այդպիսի նախագիծ ունի, ինչպես ասում եմ հայեցակարգ, ապագայի տեսական։ Դուք ճիշտ եք ասում։ Դե վեհապարը գնաց իր հետ հանդիպել։ Ես չգիտեմ ով ում հետ հանդիպես։ Թողենք ես ավելի բարձր։ Ենթադրում եմ, որ Սամվել Կարապետյանի մեջ դա կա։ Դուք լսել եք Սամվել Կարապետյանից հոգևոր մարդու, հոգևոր եղբայրության, արդարության սրբազան դաշինքների հասարակարգային նոր փոփոխության մասին եմ ես խոսում։ Ես տնտեսական վարչարության մասին չեմ խոսում։ Տնտեսական վարչարությունը հենց այդ է, որ ես ավելանում եմ, քան Նիկոլ։ Քաղաքական հետապնդման
տակ է ընկել եկեղեցու Լավ է արել, պաշտպանության դրա համար։ դա քննության չեմ առնում։ Ես դա քննության չեմ առնում։ Կարող է ամենա փողոցի սովորական մոմա վաճառն էլ կամ մոմ առնող մոմ վառողն էլ գնա եկեղեցու համար կյանք տա։ Խնդիրն այդտեղ չէ։ Ես խոսում եմ փիլիսոփայական, գաղափարական, աշխարհայացքային ապագայատեսական մոդելի մասին։ Ով է դնում սեղանի վրա ապագայի պետականության նոր մոդել։ Եթե չեք դնում հերու քաղաքականությունից, բանաձևը սենց է։ Տղերք, հերու չունեք դուք այդ պոտենցիալը չունեք։ Դուք այդ կապիտալը չունեք։ Ինչ կապիտալ ունեք։ Մեկը ունի ձեր ասած ռեսուրս, լրատվական, որ այդ լրատվական ռեսուրսով սա դառնա դոմինանտ, այս 05-ը դառնա։ Հերու, շատ լավ։ Երբ որ ասում եք հերու, Ահա։ բա իսկ եթե հերու չեն կանգնում, բա հետո Խնդիր չկա, Նիկոլա Տապեչկեն առած ծեծելու է։ 2 օր առաջ տեսակ տելևիզորով ոնց էին փռում ասֆալտերին, հա։ Ինչ եք ուզում, սաղին են փռելու։ Սա է փիլիսոփայությունը կյանքի, որ Նիկոլա Տապեչկեն առած ընկելա բոլորի հետևից։ Եթե խելքի չգաք, եթե չգնաք այս հոգևոր եղբայրության բանաձևի հետևից, որը նախախնամություն է, դա է մեզ նախախնամությունը չի որ դուք Նիկոլին հեռացնեք։ Այն համար ոչ Նիկոլ կա, ոչ բան։ Նախախնամությունը մի գիշերով կարա Նիկոլի կյանքը վերցնի։ Ինչ եք անելու հաջորդ առավոտյան, ինչ եք անելու։ Բայց ձեր պայքարի փիլիսոփայությունն է կորելու, չկա Նիկոլ, չկաք դուք, հա։ Որտեվ ձեր ամբողջ քաղաքական պայքարը Նիկոլի բացական որակների վրա է կառուցվում, ոչ թե ձեր ստեղծագործական մտքի, ուրա ձեր ստեղծագործական միտքը, ուրա ձեր արարչական պոտենցիալը, չունեք հերու։ Եթե Նիկոլով եք դուք կենթանություն ստանում, ուրեմն Նիկոլը միշտ ձեզ պետքա ծեծի, որ ձեզ ծեծելով ինքը կենթանություն ստանա։ չէ, որ ասում եք հերու տեսեք։ Հերու ի՞նչ է նկատի։ Հասկացա։ Դուք ես ցանկացած քաղաքացի կարող է ցանկացած տեսակետ ունենալ, ցանկացած քաղաքական գործ չի տալ ձևակերպումներ, հնչեցնել մեղադրանքներ, բայց կա այդ ասելու լեգիտիմություն։ Հիմա դուք տվեցիք վեհապարի անունը։ Այո։ Եթե վեհապարը, եթե այդ եղբայրության տրամաբանության մեջ է, ձեր համոզմամբ, թող վեհապարը Սամվել Կարապետյանին մնացածին ասե հերու, դուք այդ նոր պետականության ծրագրով չեք հանդես գալիս։ Ինչու՞ չի շտկում անենք, ուրեմն նայեք։ Որտեվ վեհապարը լեգիտիմություն ունի, այսինքն վեհապարի խոսքը այո, կամ մարդը պիտի կատարի, կամ պիտի հեղինակազրկվի։ Հիմա ձեր կամ իմ խոսքը կատարել չկատարելը կարող է ընդհանրապես ոչ մեկի եղանակի տեսությանը չլինի։ Շատ ճիշտ եք ասում, որտեվ այո 0.5%-ից չաճենք։ Ինչպես ասում եք, այդ չափաբաժինը 0.5%-ից։ Վեհապարը նախ ունի, նորից եմ ասում, հայոց առաքելական եկեղեցին իր առաքելականությամբ դա ունի, որ իր առաքելականությունը կայանում է դրանում Աստծո արքայության արարման մեջ։ Աստծո արքայության արարման մեջ իրեն պետք է նման հասարակարգային եւ նման պետականակարգության այնպիսի մոդել, որը առավելագույնս ձգտի այդպիսի Աստծո արքայության, այսպես մոդելին, այսինքն հոգեվոր արժեքների վրա հիմնված։ Հետևաբար եկեղեցին ասում է, ձեր 30 տարվա կառուցած պետությունը դուք եք ձախողել ձեր քաղաքական գաղափարախոսություններով, չգիտեմ, ալգորիթմներով եւ այլն։ Հիմա բերեք Քրիստոսի ժայռի վրա կառուցվող պետականակարգություն եւ հասարակական մոդել ունեք, թե չունեք։ Այդ ժամանակ ամբողջ քաղաքական դաշտը սնանկ Չէ, դա դուք եք ասում, եկեղեցին ասում է դա։ Չէ, հիմա մեր խոսքը առաջի հերթին, որ ասիկ 0.5% աճ, առաջին հերթին եկեղեցին պետք է աճեցնի 0.5%-ից մինչև 50%, հենց ձեր ասած պատվերն իջեցնելով։ Պարզ ասեցի, չէ, մեր 0.5%-ը եթե եկեղեցին իջեցնում, որպես պատվեր ինքը քաղաքականությանը չի խառնում, սա էլ շեշտ ենք, հա, որ մանիպուլյացիա են անում եկեղեցին քաղաքականության չի խառնում իր պարզունակ իմաստով։ Ինքը պատվեր է իջեցնում ապագայի պետականակարգության, որն ավելի վեր է, քան ինչ-որ քաղաքական ինտրիգները։ Երբ որ այս պատվերն իջեցնում է, այդ ժամանակ ձեր ասած բոլոր անձինք ասում են, ով ինչ կապիտալ ունի։ Մեկն ասում է, ես ֆինանսական կապիտալ ունեմ, եղբայր, բա ֆինանսական կապիտալը ես գործի մնացած 50%-ն է։ Բայց եթե դուք այդ 50 այդ հզոր կապիտալը ստեղծել ես, հզոր կապիտալը 10,000 անգամ կրկնել ենք։ Հայկական հայերի կապիտալը փոշիանում է ժամանակի մեջ։ Վերցրեք Մադրասը, Կալկատան, վերցրեք Բաքվի հարստությունները, վերցրեք Արևմտյան Հայաստանի հարստություն, վերցրեք Արցախի, որ ընդամենը 4-5 տարի առաջ կորցրեցին, վերցրեք երեկվա դեպքերը, որ նկարած ցույց են տալիս, կորցնելու եք։ Այդ կապիտալը պատմությունը ցույց է տալիս։ Կորում է, երբ որ դու հայերի կապիտալը չես վերաճեցնում հայկական կապիտալի, հայկական կապիտալներ պետք է ունենա կոնկրետ նպատակ, իմաստ ու առաքելություն։ Դրա համար եմ ասում, այդ մարդիկ այդ ռեսուրսները, թո այդ ռեսուրսները, մենք ունենք գաղափարական, փիլիսոփայական այդ ռեսուրս, մենք ունենք կառավարչական հմտություններ կարող է թո դա դնի ռեսուրս, բայց սա պետք է գնա որպես համազգային մոբիլիզացիա, համապարփակ եւ համանդիրքուն մոբիլիզացիա։ Բոլոր ռեսուրսները, որտեվ խնդիրն այստեղ մեր պայքարի դաշտը Նիկոլը չէ, համաշխարհային հզոր մոնստերն է, որը Նիկոլով կռվում է մեր դեմ։
Այդ մոնստրի դեմ կռվելու համար քաղաքական պուճուրիկ ինտրիգներով չես հաղթի։ Այստեղ մեծ փիլիսոփայություն է պետք, որ այդ փիլիսոփայությունը որպես քաղաքակրթական նոր հայտ, ոչ թե ինչ-որ քաղաքական ինտրիգ, ընտրություն, այլ քաղաքակրթական նոր հայտ դնես ինքդ քո առաջ եւ մարդկության առաջ, որ ես գնում եմ այսպիսի քաղաքակրթական նոր ռեալ ինքնարեալիզացիայի, որտեղ կարաս ունես համաշխարհային մասշտաբով այնպիսի դերակատարներ եւ այնպիսի հովանավորներ եւ այնպիսի երաշխավորներ, որ ակո անվտանգությունը երաշխավորեն իր ժամանակ, մինչեւ դու կարողանաս անցնես այս բոլոր արհավիրքների մեջով, որտեղ դու քաղաքակրթական ստարտափ ես դառնում, որ մոլորակում այդպիսի բան չկա, բերում ես նոր հասարակարգի եւ նոր պետականակարգության մոդել։ Շատ լավ։ Սպասենք եկեղեցու արձագանքին, որտեվ քայլ 1 Տապտյանի եկեղեցին։ Ձեր տրամաբանության մեջ, բայց այստեղ էլ կա մյուս կարևոր, երբ որ քաղաքական դաշտի մնացած հզոր խաղացողները, ֆինանսական հատկապես, հա, որտեղ իրենք բոլորն են ֆինանսական կապիտալ ունեցողներ են, այլ կապիտալ չունեն, բացի 1-2-ով նաև քաղաքական անցյալ եւ կապիտալ ուներ, որը այո, պետք է հաշվի առնել այդ կապիտալն, ոչ մեկ դրան դեմ չի, բայց նրանց կողմից էլ առաջնահերթ իրենք էլ պետք է ազդակն ընդունեն, որ մենք ձախողել ենք, բալավ դուք ձախողել եք, մենք ինչ անենք, գնանք նստենք նորից 5 տարի սպասենք, թե դուք մանդատակռիվ եք անում, ու այս անգամ ամեն անգամ ձեզ հայելու են, ձեզ ծեծելու են, ձեզ ստորացնելու են ազգային ժողով։ Իրանք դրա համար են վախենում այդ մանդատը վերցնել։ Մանդատը վերցնեն գնան թուքում ուր ստորացվեն, նսեմացվեն 5 տարի տեսանք։ Հիմա իրանք դրանից են վախեցնում, թանկանդե մեզի սաղուրը կոպիտ ասած չախելու են, մեզ սաղուրը հայելու են, քացով են խփելու, շշով են խփելու։ Իրանք դրանից են վախենում։ Հիմա այդ վախերը ձեր մեջ դուք չեք ուզում մի հատ հələ իմի գաք հասկանաք որ դուք էլ ձեր սխալն ունեք մի հատ վերափոխեք ձեր աշխարհի կյանքի պետականություն են դեր հարցը սեղան էս մարդկանց քաղաքական ինտրիգներով պետք է ապրենք ամբողջական ապագայի տեսլական ենք տալի ապագայի հազարամյակների ծրագիր ենք առաջ քաշում հոգևոր մարդու նոր հասարակական հարաբերությունների նոր պետականակարգության մենք նստենք իրաց մանր մուներ մանդատի կռիվը լսենք այդքան դե եթե իմաստություն են թող գան նստեն մի հատ զրուցենք հասկանանք որը որից հետո այս տեսլականը դնենք նոր այդ արձագանք եթե եկեղեցին տենա որ այս 0.5%-ի կրող տղերքը չեն մենակ այլ թե քաղաքական հզոր ուժեր են միանում ֆինանսական մեդիա եւ այլ ռեսուրսներով եկեղեցին ինքն էլ իրան հզոր կզգա որտեղ եկեղեցին ինչ այսօր մենակ ծեծ ուտողներից մեկն էլ եկեղեցին է դարը կողքով է կանգնած այն 100 հոգին կամ 1000 հոգին որ հետո մեջմիածնի դռան դեմը կանգնում են բայց կողք եշմանցի քաղաքացին որը այդ կողքը իր եկեղեցին զանգի ժամերով է ինքը արտնացել քնել մեծացել հասունացել իր հեշվեջը չի որ գա այդտեղ կանգնի որտեղ այդ հասարակական պլատֆորմը դուք դի ստեղծես այդ հասարակական հարաբերությունները դուք դի ստեղծես բայց արդարության հիմքի վրա հոգևոր եղբայրության հիմքի վրա Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես Edgar հետաքրքիր զրույցի համար, ես շատում զրուցում եմ Edgar Մակարյանի հետ, տեսություն կհանդիպենք։